Բելգիայի թագավորություն կատարած աշխատանքային այցի շրջանակում մայիսի 28-ին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է Բելգիայի փոխվարչապետ Դավիթ Կլարինվալին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Բելգիայի միջև պաշտպանության բնագավառում համագործակցության հնարավորություններին առնչվող հարցեր։ Նախարար Պապիկյանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում իրականացվող բարեփոխումների ընթացքը և նպատակները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Քննարկվել են նաև բազմակողմ ձևաչափերով ՆԱՏՕ-ի և Եվրամիության շրջանակում գործակցությունը, տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Նախարար Պապիկյանի աշխատանքային այցի հաջորդ կանգարը Ջոն Կոկերիլ ընկերության կենտրոնական գրասենյակում էր։ Ընկերության արտադրության գծով գործադիր տնօրեն Թիերի Ռենաուդինի հետ հանդիպման ժամանակ Սուրեն Պապիկյանին ներկայացրել են ընկերության արտադրանքը և հեռանկարային նախագծերը։ Երկուստեք պայմանավորվածությունը ձեռք բերվել հետագա համագործակցության հնարավորությունների շուրջ քննարկումները շարունակելու վերաբերյալ։ Մայիսի 29-ին էլ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մասնակցել է Շումանի անվտանգության և պաշտպանության ֆորումի բացման արարողությանը և տարածաշրջանային ու միջազգային անվտանգության հարցերի շուրջ պանելային քննարկումներին։ Շումանի անվտանգության և պաշտպանության ֆորումի աշխատանքների շրջանակում Սուրեն Պապիկյանը հանդիպել է Եվրամիության ռազմական կոմիտեի նախագահ գեներալ Ռոբերտ Բրիգերի հետ։ Քննարկվել են պաշտպանության ոլորտում Հայաստան-Եվրամիություն համագործակցության առնչվող հարցեր։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում համագործակցությունը զարգացնելու վերաբերյալ։ Հայաստանի պաշտպանության նախարարը հանդիպումներ է ունեցել նաև Եվրամիության արտաքին գործողությունների եվրոպական ծառայության գլխավոր քարտուղարի տեղակալ Չարլզ Ֆրիզի, Եվրամիության քաղաքական ու անվտանգության կոմիտեի նախագահող Դելֆին Պրոնկի և արտաքին գործողությունների եվրոպական ծառայության Արևելյան Եվրոպայի, Ռուսաստանի, Միջին Ասիայի, տարածաշրջանային համագործակցության ու ԵԱՀԿ հարցերով կառավարող տնօրեն Միխայել Ջիբերթի հետ։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են պաշտպանության ոլորտում Հայաստան-Եվրամիություն համագործակցությանը, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Պաշտպանության նախարարը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարեփոխումների ընթացքը։